Լավ պաշտպանվեցիր, Կայծակ։ Ոչ մի փոթորիկ չի դիմանա իմ անձրև հեռացիր ճառագայթին։ Ապրես, Լանթերման։ Կանխվեց ուժեղ ամպրոպային ճգնաժամը։ Շնորհակալ եմ, Մարշա Starfighter։ Պարզապես պաշտպանում եմ գալակտիկան։ Աստղային պայթյուններ։ Արտակարգ իրավիճակների արձագանքման համակարգը ցույց է տալիս, որ Սանի Թաունում փոթորիկ է լինելու։ Համոզվենք, որ Ռամոսների ընտանիքը պատրաստ է։ Հագիր կալոշներդ, Կայծակ։ Հիմա կարծես փոթորիկ է լինելու։ Դեպի Սատուրն նապատ։ Լանթերման, սպասիր։ Երկիրը հինգերորդ դասի մոլորակ է, պետք է չտարբերվես մյուսներից։ Հասկացա, Մարշա։ Ակտիվացրու քողարկիչ ճառագայթը։ Հանճարեղ է։ Ստանձնիր արտակարգ իրավիճակների համակարգող Լարիի դերը։ Դեպի Սատուրն, ապա աստղերը։ Դա հին էր, բայց շատ հաճելի էր։ Այսօր կարծես արև չկա Սանի Թաունի ռադիոլսողների համար։ Ամբողջ տարածքում ուժեղ փոթորիկ է կանխատեսված։ Հետևեք նորություններին և շարունակեք նույն ոգով։ Everbridge ահազանգ։ Հյուսիսային Սանի Թաունի բնակիչները պատրաստվում են տեղում ապաստան գտնելուն։ Այնտեղ է ապրում Սոֆիան։ Կապվեմ Ռամոսների հետ համոզվելու, որ անհրաժեշտ ամեն ինչ ունեն։ Սուպերհերոսներ, ես շատ բախտավոր եմ։ Ծրագիրն ընդհատում ենք օդերևութաբանական ծառայության հայտարարությունը ներկայացնելու համար։ Կալիֆոռնիայի Սանի Թաունում ուժեղ փոթորիկի նախազգուշացում է հայտարարված։ Պատրաստ եղեք ուժեղ անձրևների, ջրհեղեղների, կարկտահարության և ավերիչ քամիների։ Իշխանությունները բնակիչներին կոչ են արել մնալ տեղերում։ Հետևեք նորություններին։ Լուրջ բան է թվում։ Հալո։ Ողջույն, Իզաբել, Վինին է։ Ահ, օլա, Վինի։ Խուճապի մի մատնվեք, պարզապես ձեր տարածքում արտակարգ իրավիճակների ահազանգ ունենք։ Դուք պետք է տեղում պատսպարվեք։ Փոթորիկն ավելի է ուժ գնանում։ Շնորհակալ եմ, Վինի։ Հենց նոր ռադիոյով լսեցինք զգուշացումը։ Հիանալի է։ Համոզվեք, որ հոսանքն անջատվելու դեպքում Սոֆիայի աթոռն ու փեքս տախտակը լիցքավորված են։ Մի անհանգստացիր, Վինի։ Սոֆիան միշտ լիցքավորված է պահում մարտկոցները։ Ճիշտ է, Սոֆիա։ Ես մոռացել եմ։ Ես գեներատոր ունեմ։ Ահ, վիճակը վատանում է։ Հիմա Սոֆիայի աթոռի և փեքս տախտակի լիցքավորում կունենանք, եթե հոսանքն անջատվի։ Տեսնում եք, ես շատ բախտավոր եմ։ Դե լավ, հերիք է դա ասես։ Վինի, Վինի։ Ահ, կորցրինք նաև բջջային կապը։ Մի անհանգստացեք, սիրելիներս։ Մենք լապտերներ և շատ ուտելիք ունենք։ Սոչիտլ, գնա խոհանոցից մոմեր բեր։ Բարև ձեզ, քաղաքացիներ։ Ինձ ասացին, որ դուք կորցրել եք կապը ձեր ծառայությունների համակարգողի հետ և խնդրեցին այցելել համոզվելու, որ ամեն ինչ կարգին է։ Անջատվել է մեր հոսանքը։ Հասկացա։ Ունե՞ք ձեզ անհրաժեշտ սնունդ և ջուր։ Կարծում եմ, մենք այս պահին ունենք։ Իսկ եթե փոթորիկը սաստկանա, պետք է հեռանա՞նք։ Երբ եղանակն այսքան վատ է, ձեզ համար ավելի անվտանգ է մնալ տեղում և լսել նորությունները։ Եթե էվակուացիայի կարիք լինի, իշխանությունները կտեղեկացնեն ձեզ։ Առաջին արձագանքող կրիա։ Միշտ համոզվեք, որ ունեք մարտկոցով աշխատող ռադիո նորություններն իմանալու համար։ Մայրիկ, ես գտա մոմերը։ Վայ։ Ա, հիմա դուք ունեք հոսանք և տեղեկացված եք։ Ճգնաժամը կանխվեց։ Այստեղ էլ անելիք չունենք։ Ո՞վ էր այդ տղան։ Եվս մեկ հաջողված առաքելություն։ Քո շնորհիվ Վինին գիտի, որ և տարածաշրջանային կենտրոնների, և ծառայություն մատուցողների համար կարևոր է տեղեկացնել մեր խնամքի տակ եղած մարդկանց, հատկապես երբ պայմանները փոխվում են։ օգնել նրանց հասկանալ, թե ինչի կարիք ունեն, հիշեցնել, որ տարածաշրջանային կենտրոններն ու ծառայություն մատուցողները աջակցող գործընկերներ են։ Ճիշտ է։ Այստեղ ենք օգնելու նրանց, ում խնամում ենք և միմյանց։ Հիշեք, քաղաքացիներ, բոլորս միասին ենք, պատրաստ եղեք այսօր անվտանգ վաղվա համար։ Մինչ նոր հանդիպում, դեպի Սատուրն, ապա աստղերը։